Մի քանի հայտարարություն այստեղից կարդամ, ասեմ, դրանից հետո մենք կշարունակենք երկրպագել տիրոջը։ Ինչպես տեսակ նոր Արմեն եղբայրը այստեղից վկայություն տվեց, թե ոնց է Աստված հրաշալի բժշկություն արել, ես մի բան կխնդրեմ այն մարդկանց, ովքեր որ թղթիկի վրա գրում են կարիքները ու մոտեցնում են, որ մենք աղոտ կբարձրացնենք։ Կխնդրեմ, որ բացի այն, որ դուք բերում եք այդ թղթիկները, որ մենք աղոթենք, նաև թղթիկների վրա գրեք ձեր վկայությունները, բերեք, բայց անպայման ծառայողին ասեք, որ սա վկայությունն է, որ ինքը առանձին դնի։ Ու եթե կարելի է ձեր հեռախոսի համարն էլ այնտեղ գրեք։ Միգուցե այնպիսի մի հրաշ կա, որ արժի, որ նույնիսկ նկարահանվի, մենք ձեզ կզանգենք, կկարդանք ձեր վկայությունը, կզանգենք ու թող Աստված դրանով փառավորվի։ Ամեն։ Թող Աստված տեսնեն ձեր գործերը ու փառավորեն հորը, որ երկնքում է։ Այնպես որ միայն խնդրանքներ չէ, այսուհետ Հիսուս Քրիստոսի անունով հզոր վկայություններ ենք մենք ձեզանից սպասում։ Ամեն։ Եվ ինչպես հիշում եք, անցյալ ամիսը, փետրվար ամիսը, մենք հրճակել էինք բժշկության ամիս, ու որ հրճակեցինք, ուղղակի պարզապես սենց փառաբանության ժամանակ էր, որ սրտիս մեջ սենց դրվեց, որ սա բժշկության ամիս է լինելու, չեք պատկերացնում ինչքան հրաշքներ եղան, թե եկեղեցու սրահում հենց այդ ծառայությունների ժամանակ տեղի ունեցան, թե ինտերնետով, համացանցով նամակներ մենք ստացանք, թե Աստված ինչեր է արել, որ մի քիչ հետո ես կկարդամ դրա մասին նաև։ Այնպես էլ հովիվ Արմեն Լուսյանի հետ միասին էինք ու հանկարծ մի հետաքրքիր բան ծնվեց երկուսի սրտում էլ, որ մայիս ամիսը լինելու է ընտանիքի ամիս։ Գիտեք, մայիսի 15-ը ընտանիքի տոնն է, ու մայիսի 14-ին ենք մենք նշելու դա, որ մայիսի 15-ին էլ դուք գնաք ընտանիքներով տոնեք։ Այնպես էլ մայիս ամիսը լինելու է ընտանիքի ամիս, ուրեմն ոչ միայն ընտանիքի, այլ սեր, սիրարվածություն, ամուսնություն, ընտանիք, միաբանություն, այդպես եւ ընտանիք, եթե ունես, արդեն ընտանիքի զորացում եւ ինչու՞ չէ նորից սիրարվել։ Բայց քո կնոջը քո ամուսնուն։ Թող թարմանա այդ ամեն ինչը։ Այնպես որ սպասումով եղի, հիմիկվանից է սկսի, որովհետեւ դա չի նշանակում, որ մենակ մայիս ամիսն է տենց լինելու։ Դա սկիզբա, որ դրվում է, խթանա, որ հետո էլ դուք շարունակեք։ Ամեն։ Հաջորդ հայտարարությունը, ուրեմն տրիադ միսիոներական կազմակերպությունը ապրիլի 16-ին կազմակերպում է փառաբանության երեկո, ժամը 7-ին։ Հիմնական շեշտադրությունը երիտասարդության վրա է, որ երիտասարդները հավաքվեն ու լավ փառաբանություն լինի, ժամը 7-ին է տեղի ունենալու, բայց ազատեք, կարող եք ինքներդ էլ մասնակցել այդ փառաբանության, այդ երկրպագության երեկոյին։ Հաջորդ հայտարարությունը մի քիչ անձնական է, որ ուզում եմ նաև ներառեմ ծառայողներին, հովիվներին նաև, որովհետև սա շատ ակտուալ է միշտ, որ լինում են մարդիկ, ովքեր որ նամակներով մեզ գրում են, հովիվներին, ծառայողներին գրում են, բայց հետո նեղանում են ու ասում են՝ դուք լավ ծառայողներ չեք, մեր նամակներին չեք պատասխանում։ Սիրելիներ, կուզեմ, որ դուք լսեք, համ մեր եկեղեցու, համ էլ ովքեր որ մեզ ինտերնետով են դիտում, գիտեք, ֆիզիկապես ասում եմ, անհնար է բոլոր նամակներին պատասխանել։ Հազարավոր, չասեմ, միգուցե հազարներն էլ անցնեն, ու հետո որ նամակին պատասխանում ես, մի հատ էլ իրանք են նորից նամակ գրում, ու դու այդ նամակագրական կապը հավիտենության մեջ կարաս մտցնես։ Ու դա անհնարին է։ Բայց այնպես էլ չի, որ մենք չենք պատասխանելու, պատասխանելու ենք, համբերություն լինի, բայց մի բան էլ ասեմ, որ լավ կլինի հարցեր այդ առաջին հերթին Աստծուն տաս։ Այնքան լավ է, ես էլ եմ հարցեր տվել, բայց մի օր իմ ավակը ինձ հետաքրքիր բան ասեց, ասեց, էլ չեմ պատասխանելու քեզ, գնա ինքդ Աստծուն հարցրա, իմացի։ Այդ օրվանից սկսեցի Աստծո ձայնը լավ լսել։ Հարց տվողից դարձա պատասխանող։ Երբ որ Աստծուն ես լսում, դու հարց տվողից դառնում ես պատասխանող։ Այնպես որ ներողամիտ կլինեք, որ ձեր նամակները շատ շուտ չի պատասխանում, թե ոչ կարող է չհասնենք նույնիսկ Աստծո երեսը փնտրենք, եթե նստենք ու միայն նամակ կարդանք։ Բայց այնպես չեմ ասում, որ չենք էլ պատասխանելու։ Բալանսի մեջ, հասկանալի է, չէ՞, համբերություն ունեցեք, կարող շատ կարևոր բան է ու մենք պատասխանենք, աղոթում ենք ձեր համար, նույնիսկ ձայնայինով աղոթում եմ մարդկանց համար, երբ որ նամակ են գրում։ Էս էլ այսպես։ Ու մի բան էլ ստիպված, էլի ոչ միայն իմ անունից, այլ ծառայողների անունից, որոնց անունով, նկարով կարող են էջեր բացվել։ Վերջերս մեր հովիվի անունով էր Facebook-ում էջ բացվել, որ ընդհանրապես նրա այդ կապ չունի, դա կեղծ էջ է, ու հարյուրավոր մարդիկ ընկերությունը ընդունում են, որ հետո էլ արդեն տեսնում են կեղծիկ-կեղծիկի հետևից։
Նույնպես իմանունով YouTube-ում նորից էջերա բացվում ու հետո մտնում է մեկնաբանությունների մեջ, մեկնաբանություն գրողներին պատասխան են տալիս, իբր մարգարյական ասում են, մենք գիտենք քո վիճակը, որ դու տան մեջ խնդիրներ ունես, ով տան մեջ խնդիրներ չունի, ես էլ ունեմ։ Բոլորը ունենք, իբր մարգարյանում են, տան մեջ խնդիրներ, աղոթում ենք ձեր համար այս արեք, այն արեք, հաշվի համարն են Նիգերիայի տալիս ու ասում են, որ որբանոցի համար, չգիտեմ ինչի համար, ու չգիտեմ որերորդ անգամն է սա այսպես կրկնվում, մենք ջնջում ենք նորից անում են, դա պարզապես կասեցնել հնարավոր չի։ Սիրելիներ, միամիտ մի եղեք, նման բան որևէ հովիվ ծառայող չի անում։ Մեկնաբանությունը մտնի ձեզանից գումար ուզի, ընդհանրապես գումար ուզի, ի՞նչ է նշանակում դա, դա անհարիր է որևէ հավատացյալի։ Դրա համար խնդրում եմ, միամիտ մի եղեք, որովհետև ես տեսա, որ մարդիկ այնտեղ ասում էին, ասենց, հա, ես էլ ճիշտ ասած Նիգերիայի որբանոցի համար էի աղոթում ու ես էլ նշան էր, ու արդեն արել էր իր զոհաբերությունը։ Ցավալի է դա, մի արեք, ու դիտողներին էլ եմ խնդրում, ուշադիր եղեք նման բաների, կեղծ էջերի մի հետևեք, նման բան իսկական ծառայողները չեն անի։ Ամեն։